Կիրակի։ Դրսում երեկո։ Մենք ակտիվիում։ Իսկ դուք դիտում եք մեծ աղմուկը։ Ժամացային հաղորդումը։ Բարի երեկո ձեզ, իսկ դա նշանակում է, որ այսօր այս տաղավարում լինելու է մեծ աղմուկ։ Այսօր ձեր հետ լինելու են Լևոնը, Կոլյան, Հարութը եւ ես։ Գնացինք։ Դե ինչ, մենք սկսում ենք մեր հաղորդումը, ոնց եք տղաներ։ Նորմալ դու։ Հրաշալի։ Լավ, ուրեմն մեզ մնում է ինչ անել, կանչել մեր հյուրերին։ Այսօր շատ հետաքրքիր է մեր հաղորդումը, որովհետև մեր հյուրերը այսօր սկզբից ինձ թվաց, որ իրանք կապ չունեն երաժշտության հետ, որովհետև ես իմ հյուրին գիտեի որպես դերասան, որպես ստենդափեր, բայց հետո պարզվեց, որ նա նաև սկսել է թողարկել իր երգերը, սկսել է երգել, ասեմ ավելին, երգում ուրիշի երգերը, բայց պրասմոտրները ավելի շատ են, դիտումները։ Կլասիկա։ Ու երկար էի մտածում ինչպես ներկայացնեմ նրան, որպես դերասան, որպես երգիչ, որպես ստենդափեր։ Արդեն կես ժամա ներկայացնում։ Այո, հետո հասկացա անչի մար ազիս։ Կարելի է ուղղակի ասել. Դիմավորեք Աղաս Մանուկյան։ Սեր, համեցի։ Ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Լավ ներկայացրեցի հետ ասա։ Ու մի քանի բան կար պակաս։ Ոնց։ Օй, Դավայ։ մեջ պակաս։ Ուրեմն Սուսանիկը որտեղ է։ Էրոյի ընկերը։ Էրոյի ընկերը Սուսանիկը որտեղ են։ Ու այդքան է։ Լավ մա։ Աղասը Մանուկյան ուղղակի կարելի Այո։ ասել սենց։ Բայց ուսիշ լավ տունց։ Բայց մի հատ է ասել այդ Մանուկը ոնց էր։ Անչի մար։ Որտե կանչում են հյուր ասում են մի հատ ասա։ Ուզում Լևոնը ուրիշ բան չի, սովորական։ անչի մարեք։ Անչի մար։ Կանչի յուրի։ Լավ, հա, Էլի հյուր, հա։ հյուրի հետ։ Այո։ Հա, պատկերացնում, որտեվ ստեղ ունենք դատար կաթոր, բայց պարզ էր ամեն ինչ Լևոն ջան, քո հյուրի հետ, իմ հյուրին մենք գիտեինք որպես բոլորը ընդհանրապես գիտեն, որպես դերասանուհի, բայց ասեմ, որ հատուկ մեր հաղորդման համար նա գնաց դարձավ երգչուհի, ասեմ ավելին, վերջերս ունեցավ մենահամեր, այո, եւ այդ ամեն ինչը զուտ նրա համար, որ նա հյուր գա մեր հաղորդմանը, այնպես որ դիմավորեք թագուհուն Լիաննա Վանոյանին։ Շնորհակալ եմ։ Սովետան եմ։ Յա, բարևի էլի։ Ярխուշ։ Մի ժամ ուզում եմ սենց անեմ քեզ։ Այ եկամասայ։ Ավելի լավ է, չէ՞։ Ավելի հարմար աթոռ չկար, չաղերի համար։ Իչա։ Լիաննա։ Ոնց ես աղաս։ Արի խոսենք դու։ Ոնց ես, լավ ես։ Լավ, ցավոտ։ Իրանք շփվեն, մենք գնանք։ Քանի օր առաջ։ Խոսան իրար հետ խոսալը։ Լավ, երկչուհի եմ։ Գոմերում ընտիր ամերիկներ։ Հա, մենք տեսել ենք։ Լիաննայի։ Ամբողջ Instagram-ը տեսավ այդ համերգը։ Հիանալի կատարում էր ուղղակի, մենք ցնցված Ցնցված, էինք։ կովերը ցնցված են։ Մինչև որ տաց չեն տալիս։ Ջոս կադրայից դու շատան էր ուղղակի իրար։ Լավ իսկ դու գիտեք եք եկել ստեղ, ինչի համար եք եկել։ Արմիդան զանգեց, ասավ պետք է գա։ Արմիդան մեր ադմինիստրացիան է։ Այո։ Ասի օքեյ։ Գանք, բայց Բայց ինչ մտածում եք եք պատկերացնում, ինչի համար եք գալու։ Ես ինքս այն մարդն եմ, որ ուր կանչում են գնում եմ։ Գոմ։ Ասում եք, իմ հյուրը փառահեղ է, ես ասում եի։ Հիմա Դե մեր դրա։ դեմ բան ունես դու։ Չէ, զուտ, ես ասում Լիաննային եմ։ Անչի մար։ Ես ոնց իրան գումար եմ տվել ինքը ինձ։ Վճարված ամեն ինչ այստեղ հասկանում ես։ Հասկանալ։ Մենք այսօր խաղալու ենք խաղեր։ Հա։ չինգաչու։ Ու էլի լիքը լավ բան էր, բայց այդ ամեն ինչը պետք է ասի մեր կարեն։ Ներկայացնեմ առաջին խաղի կանոնները, եթե դեմ չեք։ Մենք ցուցադրելու ենք նկարներ Լիաննային եւ Աղասին։ Իսկ նրանք պետք է այդ նկարների միջոցով գուշակեն, թե որ երկրի վերնագիրն է թաքնված այդ նկարի հետևում։ Կանոնները պարզ են, գուշակելը ոչ այդքան։ Սկսենք։ Պարզ է, չէ՞։
Հա, բարձը բարձ է։ Բայց այստեղ մի հատ մանրուք կա, որ մենք պիտի ձեզ ասենք։ Դա հետեւյալն է։ Այստեղ մենք ունենք տեխնիկական մեծ ձեռքբերում։ Ահա, լույսերի տեսքով։ Լույսերի տեսքով։ Նորամուծություն։ Նայում ես նկարը, հենց հասկանում ես, որ դու արդեն ունես պատասխան, կամ մենք կարող ենք իրար հետ դա քննարկել։ Մի անգամից սեղմես լույսը, ով առաջինը սեղմեց լույսը, նա հնարավորություն ունի պատասխանել։ Շատ լավ։ Եթե Կամ չպատասխանեց, մենք լույսը, կրում ենք իրար։ ու մտածում Հասկացում ես։ Всё, շանս չունեք։ Դե ինչ, մենք արդեն տեսնում ենք մեր նկարները մեր դիմաց, եթե ունեք արդեն մոտ, ես ձգեցի, որ մենք կանենք դա ու մենք սեղմեցինք։ Շատ լավ ձգեցիք, Աղաս, ոչի։ հիմա քո պատասխանով Նա թիշի անը որ Երկնքից աստղեր բերեմ, բերեմ։ Այո։ Բերեմ։ Ասա գիտեիր։ Այո, Գիտեիր։ այո։ Ամենառավոտ սրատակ եմ արդեն անում։ Այս հեշտ է։ Կոլա կնինի ուղղակի լավ, չնստես աղաս։ սեղմես։ Լոգիկան լրիվ հասկացել ես։ Արագացի Նույն ձև։ վերջին դեմը խաղ։ Երկրորդ նկարը։ Ահա։ Սխմեցի։ Անհնար է Սիմանա, անհնար է։ Անհնար։ Դե ասա պատասխան։ Արի դրամաբան ենք մի Դու քիչ։ Ինչ մտածի, առաջին նկարը։ հիշի, ինչ ես տեսնում։ Գնա մերի օրիսի։ Առաջին նկարը բանն է, ուրախ թաղում։ Ուրախ թաղում, համենայն դեպս թաղում։ Okay, երկրորդ նկարը ինչա կատարվում այնտեղ։ Ճամպրուկները ձեռքը ճանապարհով գնում է։ Ինչ որ մեկը գնում է։ Այո։ Հիմա մենք մոտավորապես ինչ որ տրամաբանություն ունենք։ Աշխարհից Իրանց էլ հեռանամ, լսի։ Աշխարից հեռանալ, ինչպես են հեռանում աշխարից։ Ինչպես են Վայ! հեռանում աշխարհ։ Ես կամեռնեմ ու կգնամ։ Այո։ Աջե սեղմել Ես ասեմ, Լավ, մենք Մեր ֆեմինիստական Իբր թիմը դուք որ տղայք դրանը կուկլա լոլա նորմալ։ լոլ չի ով ասում։ Դու Կուկլա լոլ ասած չէ։ ես։ ամեն Այ ինչ այդ Wings է Naruto-ը ինչ է։ Ես մուլտիկ քանի օր չեմ նայում։ վեր Նոր էլ աղջիկս եկավ ասա ուզում եմ ծննդից կուկլա լոլը գա Wings-ը, բան ջոգի որ կնգաս բարեկամներին չեմ ճանաչում։ Որ քուրավինքս։ այսօր մենք ճանաչեցինք։ Գնացին երրորդ նկար։ Դե ասեք։ Այս էլ ձեր մուլտիկներից ինչ որ Ինչ հատված ես է։ տեսնում Արև։ առաջինը, աչա առաջինն է, առաջին Սեղմեք նկարից նոր առաջին քննարկել նկարից։ Ես հա, սեղմիկ նոր քննար։ Դու սեղմել ես արդեն։ Չէ, ես չէի սեղմում։ Այն ինչ է, երկրորդը ինչ է, հենց առաջինը ճիշտ է գալիս, բայց մարոշնին։ Ագա սեղմի մենք իրար հետ։ Ահա, մենք սեղմեցինք չպատասխանեք, Ասեք, միջև մենք չասենք։ Հենց հիմա ասեք, պատասխանեք ուրեմն։ Առաջին նկարը ինչ է։ Զնեմար։ Երկրորդը։ Պաղպաղար, Երրորդը։ արև։ Ահա։ Հիմա այս Հիշի, երեքին այն ինչ տա կապում ճիշտ է իրար։ գնում, Նո առաջինի երկուսին ու ժամանակ։ երրորդը ինչ կարա լինի։ Հալվել, արևը հալացնում։ Պատասխանում ենք։ Ձյանը երկնքի, չէ, մի րոպե։ Հիմա պատասխանեք, ամենակ պատասխանեք։ Պատասխանեք։ Պասի, հենց իրանք սխալ Հիմա պատասխանում են ու մենք պատասխանի ու ենք։ ասա։ Աղաս, Ձյունը հալել է, չէ։ Մազսի լանձ։ բեր, Մազսի Արևի մոտ։ Մենք ունենք Իսկ պատասխան։ մենք ունենք պատասխան, ասա։ Նույնիսկ հեղինակին կնշեմ։ Երևի Թաթա Սիմոնյանի ձունը հալել է, իմ սիրտը վառել։ Ներողություն, մենք հələ ունենք պատասխան։ ունենք Կարայր նորմալ ուշ։ Նայ, Շատ իրականում մոտիկ է, մեր տարբերակների մեջ որ մենք ասում ենք, արդեն վերնագիրը կա։ Տարբերակների մեջ որ ասում ենք, ուղղակի այդ բառերով այնքան շատ երգեր կան։ Ուղղակի պետք է բառը վերջնական ասել։ Ինչ եմ լինում։ հալվում են։ Ինչ եմ լինում։ Սառում են։ Դե ասա ես ունեմ պատասխան։ Ես ունեմ պատասխան։ Ես ունեմ պատասխան, Չէ, չէ, մի ես ունեմ պատասխան, ու ասա։ Ես Պատասխանում հալվում եմ, ես սառում եմ։ Մենք սկալվեցինք։ Հիշեցիր, որ ինչ է այդտեղ լիով ասում։ Պատասխան։ Ուղղակի ինչ է լինում։ Ինչ կարա լինի առաջի ու երկրորդ նկարի հետ։ Հալվեն։ Ահա, այսինքն Հա։ Հալվել եմ քո սիրուց։ Ինչ տեսակ երկեր։ Նոր երկեր այսօր մեր տաղավարում։ երկի վերնագիրը հալվելու եմ։ Հալվելու։ Չէ, իրականում լրիվ համաձայն եմ ձեր հետ, որովհետև հալվելու եմ կա, հալվել եմ կա, կհալվեմ կա։ Հալչեցնելու եմ, ամեն ինչ կա։ Հալչեցնելու եմ։ Աղջեցնելով մի քիչ հեռուն ասեմ։ Սիրում ենք մենք հալվել բառը։ Քեզ համար հալվում եմ, քեզ տեսնելուց կհալվեմ։ Մի խոսքով պարզ էր, որ սա մի քիչ բարդ էր, դրա համար մենք հաղթեցինք։ Վաու, մենք ապշած ենք, մենք չենք սպասում։ Համոզեցի, չէ՞, պրոստը մի բառով Մենք դրա համար համոզեցի։ հաղթեցինք։ Հաջորդ նկարը։
Հիմա ուշադիր։ Սոգոլ։ Եվ ինչ։ Առաջին նկարում ինչ ես տեսնում, ինձ ասա։ Ծիրանի ցոգոր։ Կարաս մտքով մտածես։ Ցոգոլ, շլոր, ծիրան, դամբուլ։ Կարում հայմատական։ Մրգերի մասին երգը։ Խապում եմ։ Մրգերի մասին երգը կներկա հուսայիք ջան։ Չէ, հուշեմ։ Գիտես մրգերի մասին երգ։ Այո։ Շատ Որը։ է մրգերի մասին։ Ես մի Խնձորի ծառի տակին, խնձորի ծառի տակ։ Յասամանի ծառի տակ, վայ։ Նո, այդ ելևոր ծառը, այդ ելևոր ծառներ են։ Իսկ չի, բայց ես ուտում եմ։ Մրգերի մասին չի երգը։ Մրգերի մասին չի երգը։ Այս երկու, այսինքն 4, ամեն Դառն է։ երկրորդ նկարի արանքում ժամանակ է անցնում, հասկանում եք։ Այդ ժամանակահատվածում։ Ցոգոլ, շլոր, ծիրան, դամբուլ։ Հասունանում են, հասնում են։ Ինչ։ Հասել է, հասել։ Հասնում են։ Ավելի բարձր ու ավելի նույն հալվել է մի- ու արի Հասել եմ։ սեղմենք, Ինչ։ Այո, չէ։ սեղմենք։ Չէ, սպաս, հա, հասել եմ։ Հասել եմ։ Ասма հասել եմ։ Մրգի նման հասել եմ, լայ, իմ երկն է, իմ հեղինակային։ Էս էլ չես լսել։ Կրվում ենք։ Շատ լավ է։ Այս երկեր որտե՞ց եք ճարում։ Չգիտեմ, մեր Դա սցենարիստներն իմ ձայնադարանից եմ ես Իրա դրանով։ ֆլեշկեն եք բերել։ Առանձին Իր Լևոնի Instagram-ի էջով որ նայեցինք, որ երկեր լսում էր, Դե դրանով։ գիտեք, տրենդային երգեր են դրանք։ Ահա։ Այս մեր վերջին նկարն էր, թե էլի ունենք նկար։ Օ, էլի նկար ունենք։ Ինչ անակնկալներով լի երեկո դա։ Հիմա հասկանում ես, չէ, որ խոսքը չի գնալու մուլտերի Կապ ու չունի ֆիլմերի ով է, մասին։ կապ ունի Սրկելու ինչա կամ կատարվում կա։ նկարներում։ Ընկա։ Ինչա կատարվում հիմա տես։ Ավելի այդ գծի վրա աշխատի։ Այնտեղ տենց ագրեսիվ է։ Ահա, բայց ինչա կատարվում։ իրանք սխալ են։ Էմոցիաները չի, ինչա կատարվում։ Շրամը, Հենց ասա ես կսխնեմ։ Հա։ Թողնել, թողնել, լքել, հեռանալ, Ու ընկնել։ երկրորդ նկարում, այսինքն ինչա լինում։ Ինչ են Օրինակ խնդրում։ պատկերացրել ինչ Օգնություն։ կան, ինչ Ահա, կասեն ինչ երկուսն էլ օգնություն, հենց օրինակ հիմա Պրաշայ։ որ իրանց պահել է։ Շնորհակալություն։ Ինչ ասում։ Ինչ։ Թող, Ինչ։ թող։ Թե։ Այդ բառը որ ասել ես դրան Okay, հիմա սեղմի, թողել է։ թող, հիմա ժխտի։ Թող մի։ Այ, կներեք, ներողություն Ասա։ ընկերներ։ Մի թող։ Հարգեք խնդրում եմ Ասացի միգական թող, մի սերին։ թող, բայց Իա։ ասացի։ Իրականում ասացի Ասա, մենք ունենք Բայց ես- պատասխան։ Դուք եք որոշողը, այստեղ են Դե ասել։ դու եք երգ ասի, պատասխանը։ ախպեր։ Երգ Երգ ասել։ ասի, ախպերս։ Մի թող։ Ինչ։ Այդտենց։ Դե դրեք։ Մի թող, դա ասել եք վերնագիր, ասել եք, մի թող քեզնից հեռանամ Մենք ուրիշ տար- չգիտեմ։ Այ, Իսկ դու ասա։ ես մի թող ինձ մենակ երևի թե գիտես որովհետեւ Մենակ է, մենակ է։ մենակ են թողը ինձ արդեն մենակ են ապարում։ Արա ուզում եմ իրոք հասկանում ես երկերը Իմ որտե է։ playlist-ն է։ Լուրջ ես Մի հատ էլ երկերը։ վիրավորեցիք դուրս կգամ Ես քեզ ասեմ, սա հայկական էստրադան է ավաս։ Հասկացա, բայց Սա բոլորը հայկական երգեր են։ էստրադա, բայց ես Չես լսում։ Սենց երգեր էլ կան։ օքեյ։ Ես հաղթել եմ։ Էլի կա նկար։ Էլի կա նկար։ Օ, Հիմա սա իմ սենց։ սիրած երգերից մեկն է, ասեմ իմ։ Այս երգը Լիաննան հաստատ գիտի։ Անգիր Աղաս, ես գիտի։ ու դու էլ գիտենք այս երգը։ Անջատենք մի հատ Հա, մի հատ միացրա, հա։ Մենք լսում ենք այս Հիմա երգը։ ուշադիր։ Դուք սեղմել եք արդեն։ Այո, Հա։ մենք սեղմել ենք, Լավ։ որովհետև իմ երկու բառից հետո Լիաննան կգուշակի, չնայած ինձ թվում է արդեն գուշակել ես։ Առաջին նկարում ինչ ես տեսնում, երկրորդ նկարի վրա։ Ինձ զանգ ես։ Չէ։ Պատասխանեցիք, վերջ դե անջատեք լույսը, աղաս։ Այո։ Ինչ։ Ես էլ դու էլ ես երգերը լսել ենք։ Ուշադիր նայի Սիրում երկրորդ նկարի վրա ինչ կա։ Ուղղակի կարթա։ Ինչ համար։ Ահա, այդ, ահա, ինչ, յու, ինչ։ Եվ այն մյուսը ինչա, ուղղակի բարերը իրար հետևից հայեր են։ Ասա, ու մենք կունենանք այդ երգը։ Դու Յու զանգի, մի րոպե, դու համար։ Չէ, մոտիկ ես։ Յու Աղաս։ Յո, յու Երկրորդը Շատ ճիշտ է։ յու համար։ հայտը ընտղայա։ Համարը հիշի, համարով ինչ երկի վերնագիր կա, ինչ Նա երկի։ նա նա։ Դու որտեղ եկար ստե ու շարունակում ես։ իրովական։ Իա, լավ չէ, կիա։ Մի երկու բարգակ դուք նորմալ Տեսնես խնդամ։ ինչու։ Ոնց։ Ասա։
Միքայել, նույն ինքը Միրշո, քո համար։ Համար։ Քո համար։ Վասպեն որտեղից եք այստեղ ուղղը Ինքուս մեր շարունակել։ ասել Վասպուր Խանդիկյան, ձեզ համարի կատարել։ Քո համար։ Շնորհակալ Այո, եմ։ այո։ Okay։ Սաղիմ գործերը, սա հանդիպումները ում համար։ Իմ։ Քո համար։ Քո համար։ Ջան, իմ, լավ։ Եկեք հասկանանք ինչ համար եք հավաքվել։ Եկեք մի հատ ամփոփենք, հա, հասկանանք։ Մի հատ Լավ։ պատվավոր ձևով հասկանանք ով հաղթեց։ Առաջի խաղը հաղթեց Լիաննան։ Բրավո Լիաննա։ Ծամտայք, հա։ Նորմալ ախպերս։ Բայց մենք դեռ ունենք 3 հետաքրքիր փուլեր։ Մնացեք մեզ հետ եւ կարճ դադարից հետո կիմանաք թե ես ինչ անակնկալ եմ պատրաստել մեր երկու հյուրերի համար։ Այո։ Դեյցիելի հերուստատիտողներ մենք վերադարձանք, մեծ աղմուկը շարունակվում է և մենք եկանք իմ ամենասիրած փուլին։ Տադադադամ։ Ես ուզում եմ կենաց առաջ բանը։ Դե ինչ հարգելի հերոստատիտողներ, դուք հիշում եք, չէ՞, սրանք ինչ գործիքներ են։ Կունտեն։ Ներկայացնեմ խաղի կանոնները։ Տղաները կարդալու են նախադասություն, որի վերջին հանգը բաց է թողնված։ Աղասը պետք է այն ասի։ Իսկ Լիաննան հետո գուշակի։ Պետքա չասի։ Եվ սատկի։ Պետք է գուշակի թե դու ինչ հանգ ես։ Եթե գուշակում է Լիաննան, ես աղասին հոսանքահարում եմ։ Այո։ Բիզնես։ Կլինի Անձնական ոչինչ։ Լավ, եթե ես եմ գուշակում, Եթե Լիաննան։ Լիաննան չի գուշակում, Աղասին ես էլի։ Լիաննային եմ։ Էլի աղասին է։ Չէ, եթե Լիաննան չի գուշակում, Լիաննային եմ։ Կներեք էլի Ջազ ջան։ Գալ բան ասեմ։ Որտեղ կարամ ինչ։ Չէ, մի հատ բան ասեմ։ Հիմա ես որ պետքա գուշակեմ, օրինակ ճիշտ գուշակեցի, ինչ ես անում իմ հետ։ Քո հետ ոչ մի բան։ Ճիշտ գուշակեցի, ինչ անում եմ Լիաննայի Իսկ եթե սխալ եմ գուշակում, ինձ ես տոկա։ Այո։ Բայց ինչի համար եթե ինքը իր հարցին մի սոցիալական Հիմա Տղաներ և աղջիկներ։ Այսինչ խաղ է, Գարեգ։ Էլի, ապեր բան եմ խոսում։ Բան եմ Պայմանավորի պայմանավորել։ հանիկը որ սխալ է պատասխան, մի հատ բան։ Հիմա հանի, նայ, լավ, աղաս։ Շոր հանի։ Յուրաքանչյուր։ Կստած ես կրվող եմ տեսակով, հա։ Դու հիմա չես հոսակ Դու հանգիստ հիմա Մենք հիմա նախապատրաստում ենք այն ամեն ինչը, որ հոսակ հարվի Լիաննան հասկանում։ Okay։ Ռեպի հետ ոնց ես։ Լավ չեմ։ Լավ չէ, հանգի հետ ոնց ես։ Հանգը, հա, Հանգի հետ հա։ հանգը։ Հիմա նայ, ես քեզ երաժշտության տակ կարդում եմ տողեր, որտեղ բաց է թողնված հանգը։ Դու լրացնում ես այդ հանգը, որը որ հետո պիտի գուշակի Լիաննան, ով որ հիմա լրիվ ուրիշ տեղ, լրիվ ուրիշ միջավայր։ Ինչեսն որ խաղը բացատում ենք 1000 միլիոն Okay։ դոլար տանքա։ Պատրաստ ես։ Դավայցը։ Գնացինք հարուտ։ Լիաննան հիմա Ես քեզ ասեմ, ես ռիթմիկայի զգացողություն չունեմ։ Եթե դու ունես, կարաս ռիթմիկայի տակ կարդաս, եթե չէ, գնացինք։ Ինձ այսօր կանչել են մեծ աղմուկ, կլինեմ մի քիչ։ մի բան ասա։ Հմուտ։ Ինձ ասեն մեծ Կլինեմ մի քիչ։ Հմուտ։ քիչ հմուտ։ Հմուտ։ Հա, հմուտ։ Հմուտ։ Հա, Okay։ հմուտ։ Ու հիմա կարդում եմ ռեպ, գժված եմ ոնց որ։ Ինչ մտքիդ գալիս է այդ Ջոնի ասա։ Դեփ։ Իդեպ։ Մի բառ ասա։ Պեմպ։ Ջոնի Դեփ։ Ես դու պիտի լրացնես, գիտես թե ոչ թե ես։ Okay, էսի չեմ ուշում։ Ես ստենդափեր եմ ու երգիչ, վաղն էլ կլինեմ։ Դապեր եմ ու երկիչ, վաղն է կլինեմ սրբիչ։ Ես հումորով եմ, ես ուրախ չեմ լինի երբեք։ Ես հումորով եմ ուրախ, չեմ լինի երբեք թարախ։ Ապրես։ Կայֆ է։ Տեսա՞ր, ամեն ինչ հեշտ էր։ Լավ էր, հիշում ես տողերդ։ Հիշում ես։ Ես հիշում եմ, որտեվ իմ տողերն են։ Զուգահեռ իրականության մեջ Լիաննա Վանոյանը համերգային ինչ-որ բեմեր է լցնում այստեղ։ Արի Okay, վերադարձի։ աղաս, դու հիմա արի իմ կողքը։ Արի։ Լիաննա։ Արիստե, արի։ Արի մեր։ Արի Լիաննա։ Շնորհակալ եմ հաղորդման համար, ես գնում եմ տուն։ Ուրեմն սենց, Զանթիփա կաղի առաջին հատվածը աղասը անցավ։ Յա։ Քո խնդիրը մտածես աղասի նման, դու կարաս մտածես աղասի նման։ Որ։ Փորձի, ինչքան է դժվար է։ Մտածես աղասի նման
ու փորձես գուշակել, թե ինչ հանգեր կասեր աղասը։ Այո։ Okay։ Շատ հասարակի մեջ, բայց պրիմիտիվ ինչ որ բաներ կային, ասենց էլեմենտներ կային։ Պատրաստ ես։ Կարաս, դու կարաս, ես Պատրաստ ենք։ Հա։ ուշադրություն, գուշակի ինչ հա Ողջունում ասել։ եմ մայրիկիս։ Սիրում եմ քեզ, մամ, ինչ էլ լինի, հիշի, իմ կարմիր շորերը ոչ մեկի չտա։ Ասա։ Ինձ այսօր կանչել են մեծ աղմուկ, կլինեմ մի քիչ։ Կտրուկ։ Այո, այո։ Okay։ Սուկալե։ Խելոք նստած Դու տեսան ասեմ ախպես, ես նստածա։ պատմեք ձեր տպավորությունների մասին, Լիաննա, ինչպես է։ Ասա էֆեկտ։ Ֆենոմենալ երևույթ էր։ Մայդանալու բերկրակս։ Ինչ ես կարծում ճիշտ պատասխանեցիր, թե սխալ։ Սխալ էր, դրա համար Գնացինք։ տենց եղավ։ Ու հիմա կարդում եմ ռեփ, գժված եմ ոնց որ։ Աջան։ Դուրսարի տաղավարի։ Կնիկ եմ։ Ուշադիր Կին Լիաննա։ պատմեք ձեր տպավորությունը։ Իսկապես երկրորդից ունեցա։ Մամա այսօր։ Գնացինք։ Ես ստենդափեր եմ, ես երգիչ, վաղն էլ կլինեմ։ Ինչ կար ասած լինի, հիշի։ Գիտեմ որ սխալ է, բայց թարգմանիչ։ Այ չի լինում ախպերս։ Չէ, ճիշտ ես պատասխանը։ Վեր գնացինք։ Արի բրադա, էլի։ Հանգստացնող, ինչ կուզեք, ասեք։ Վերջապես մեծ աղմուկը հասկացանք ինչի մասին է։ Գնացինք վերջի տողնենք, դու լավ ես։ Ամեն շտա քանի մատա։ Մեկ։ Վերջիննա, դու կարաս, վերջիննա։ Լիաննա։ Ես հումորով եմ, ես ուրախ չեմ լինի երբեք։ Ես թարախ։ Այդ Հարապես չէ։ Ապրես։ ես հաղթել եմ, չէ՞։ Այս վերջի տողը։ Ձեզ օգնեմ, բայց չէ։ Հիմա ուշադիր։ Եկել է վրեժի ժամանակը։ Հիմա դու պետքա այնպես անես, որ աղասը Աղաս, Եկել է վրեժի ժամանակը, վրեժ։ աղաս։ ուշադրություն։ Արի մեկ մի քիչ երաժշտություն լսենք իրար հետ։ Ուշադրություն։ Մենք սկսում ենք Լիաննա։ Դու պատրաստ ես։ Հիմա այնպիսի հանգեր պետք է ասես, որ աղասը կյանքում չգուշակի։ Կյանքում։ Կարաս հանգեր չասես։ Գիտե։ Պետք է անպայման հանգ լինի, կներեք։ Լիաննա, դու Դե հա, ուղղակի փորձի հիշի հանգ։ նոր ինչ ապրուներ Որ ունեիր։ այդ ռեպերի պատիվն էլ բանք, ուշադրություն։ Գնացինք։ Իմ անունն է Լիաննա, ով ուզում է Չաղանա։ ուշադրություն, follow տվեք, իմացեք ու ինձ Ու իմ էջը տարածեք։ ու իմ էջը տարածեք։ Ներնելու է ուղղակի։ Տոկա հարվում է։ Ուշադրություն։ Չէ որ առանց Instagram Տխուր չեմ ես մի գրամ։ տխուր չեմ ես մի գրամ։ Պոեզիայով Աղասը ազգանուն։ վերջ, կարանք Աղաս աղասի վերելա։ վերջին հաղորդումն ասա։ Մի հատ փոքրիկ Եվ կսակ, վերջինը ուշադրություն, տանց խնձոր մանդարին, Նախանձում եմ կարտոլին։ այո, չգիտեմ ինչ արինել, չգիտեմ։ Որպես Լիաննա։ երկար տղամարդ, շնորհակալ եմ։ Միթե դու էիր լինելու աղասի վերջը։ Իհարկե, յուրաքանչյուր չարի վերջն եմ ես։ Դե լավ, հիմա ինչ եք կարծում, թողենք մի քիչ Աղասը կյանքը վայելի։ վայելում մի եք քիչ իր կյանքը վերջին վայելի, րոպեները, թե հա։ Ոչ, բերեք հանգուցյալ ինչ։ բերեք։ Լիաննան առաջինը իր մասին է մտածել։ Աղաս։ Հանկարծ չոսանք։ Աղաս ջան, ժամը 1 Անել եմ, աղաս, անել եմ։ Այդ ժամն եկել է։ Լավ, աղաս, Գնացինք։ չգիտեմ ավելացնել, չավելացնել։ Արի նայ։ Բայց դու Մենք չենք սպասում, իրոք պրոֆեսիոն լավ տղա էիր։ Ես պիտի հաճույք ստանամ։ Ստենդափները Ըստ լավն քեզ- էր։ ըստ քեզ Իրոք կգտնեմ, լավն բայց էր դու շլի։ ստենդափները։ Ըստ քեզ կգտնեմ։ Ես չզգում իմ տեքստից, ես քեզ հրաժեշտի տեքստ եմ հիմա ասում։ Այնքան բարդ էր ամեն ինչ, Շատ այնքան։ համ երկիչ էր, համ ստենդափեր էր,
Համ դերասաններ, աղաս ջան։ Давайте։ Գնացեք երեխեք, ես ուզում եմ վայելեմ այդ։ Ես Շադրություն։ այդ բառը պիտի Աղասից չասեի։ հեռու ենք մնում Լևոն, որ ամեն դեպքում։ Կողը տրակին։ Այո, 3 4 6 12։ Բայց կարամ չէ՞ մի քանի վայրկյան մտածեմ, ոչ։ Օպերատորին խնդրեմ կրուպնի Աղաս, վերցնել նրա հիմա մահը։ դու պետքա գուշակես, թե ինչ հանգերա ասել Դե հարգելի ինչ, սիրելին։ մեծ աղմուկի եթերում աղասի վերջին անգրվանը։ Ուշադրություն, գնացինք։ Իմ անունն է Լիաննա, ով ուզում է Մայրանա։ Ես խիճը գիտեմ ինչ էր դերը։ Բայց լոգիկան լավն է, մյուսին հույս կա որ Բայց կհասես։ միշտ իմ մոտ մայրանալու։ Մայրանաս դու։ Ես պետք է հղիանամ, երբ պետք է Այսօր չէ, այսօր չէ։ մայրանամ։ Մոտ մի բան լավ ստացում։ Չաղանամ, շնորհակալ։ Ուզում եմ մայրանամ։ Այս ամենահեշտն էր։ Այս ամենահեշտն էր, լուրջ ասած։ Երկրորդը։ Follow տվեք, իմացեք ու ինձ ու ինձ Հունից մի հանեք։ Շնորհակալ եմ։ հեռացավ աղասը մեր տղա Քեզ ենք ունից անում աղաս։ Ուրիշ շատ լավ մտածեցի։ Հավես է, չէ՞։ Շատ ջուր, Շատ լավ եմ ուրիշել։ ջուր, չկա ջուր։ Կուզես ասեմ ինչ եմ մտածել։ Եվ իմ աճը տարածայք։ Դաշերը մտքովս անցել են ու լայք եք, բան, բայց դա Լայքեք ուղարկեք։ դժվար էլի պրիմիտիվ եղնես։ Կապարվիտեր երազա։ Դժվար պրիմիտիվ եղնես։ Ես կանցել պրիմիտիվա։ Եթե չեք կարող տարածել, օգնեք մի բան։ Մտերիմ են, մենք այսքան մտերիմ չենք։ Ա չէ, մենք կարանք դուրս գանք արդեն։ Ես պրոստ իրար տոկիտան խոսան, տոկիտան։ Մարելես Իրար մեղադել Մերեն, կորերեն մերեն։ բայց արի ֆիքսենք, որ Շարունակում ենք։ Եղեք թողեք հաճի Երկու հատ կա։ Ֆիքսել են։ երկու հատ կա։ Այո։ Գնացինք։ Չէ որ առանց Instagram, Եվ կներեք, չլսեցի ինչ։ չէ որ առանց Instagram, չէ որ առանց Instagram, Յա։ Ուզում ես չէ որ առանց տոկիտան։ Instagram, չէ որ առանց Instagram, Չեմ կարող ապրել մի վայրկյան։ բայց լավն էր, բայց լավն էր, արժեր տոկի չտար, շատ լավ հանգ Շատ է։ լավ հանգ։ Կարեն ջան, ասեցինք, չէ՞ որ մասին էր։ այսինքն է մեղավոր, մենք մեղավոր չենք, Ես ոչ էլ վերջինը Լիաննա։ թողեք ես հայտարարեմ, խնդրում եմ։ Հիմա դուք կտեսնեք ինչպես առողջ մարդը ձեր աչքի առջև կդառնա հանգուցյալ։ Ցավոք սրտի աղասի կենացները կհնչեն լուր։ Եվ մենք կհիշենք մեր սրտում։ Մի Շնորհակալ եմ, գծեր խնդրեմ։ Հենց հիմա արեք, ես գնամ։ Բավոր գուշակի Լիան։ Արի ասի իրար հետ ասենք։ Գիտա ես չեմ գուշակի, ինքը ոնց պիտի գուշակի։ Հիմա ասես երկրորդ անգամ ասա չի կարասի։ Կարող եմ, կարող եմ։ Այս թեմայից լրիվ դուրս է, Գնացինք։ բայց փորձենք, գնացինք։ Չես սպասում սրան դու։ Տանց խնձոր մանդարին չեր սպասում։ Քֆուր չի աղասը։ Քֆուր, եթե քֆուր ասեմ։ Давай ասա ինչ ուզում ես ասա։ Տանց խնձոր մանդարին ինչ կասեր Լիաննան։ Աղասին տվին տոկին։ Ճիշտ էր, Ճիշտ է, բայց Ճիշտ էր, որ տոկի տվեցին, հա։ Աղա, Ամեն ինչ է։ դեպքում։ Նախանձում եմ ես կարտոֆիլին։ Մտքի թռիչ։ Անջիմար։ Բայց դու գիտես հեշտ կինեի թրվառում է այստեղ կանգնած։ Ոնց էր աղաս տպավորություն։ Պատմեք ձեր տպավորությունը։ Տպավորություն։ Հիմա գիտես չէ աղասին կպնես։ Հերոսկայը զարյատքի։ Հիմա ձերը հերախոստա սենց եկալու բաժա։ Դե ինչ երևի ամեն ինչ շատ པարզ էր, անգամ Կարենը։ Լավ, Կարեն, գիտես ինչ, արա քո պարտականությունը եւ ասա, ով հաղթեց այս փուլում։ Շնորհակալություն։ Այս փուլում նորից հաղթեց Լիաննան, չնայած որ ես նրան այդքան հոսանքահարեցի։ Դե ինչ, մնացեք մեզ հետ եւ կարճ դադարից հետո մենք նորից կհանդիպենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք, հոսանքահարումից հետո մեր տաղավարում տրամադրությունը ավելի բարձր է։ Դե մի հատ ցույց տվեք։ Մենք հասանք երրորդ խաղին։ Իսկ երրորդ խաղը ինչպիսին է լինելու կասի մեզ Կարենը։
Աղասի եւ Լիաննայի դիմաց դրված են պլանշետներ, որոնց մեջ գրված է երգ, որի բառերը խառնված են։ 20 վայրկյանի ընթացքում նրանք պետք է կարգավորեն եւ դասավորեն բառերը։ Ով շուտ դասավորեց, նա կհաղթի։ Բարձր խաղի կանոնները հիմնական։ Այո։ Հիմա ես դες ասեմ բացառությունները։ Եթե հանկարծ չեք հասցնում, իսկ դուք ամենայն հավանականությամբ չեք հասցնելու Այնքան դժվար է չեք հավաքել, պատկերացնի։ ով ամենաշատը համապատասխանեց, որ ճիշտ հերթականությամբ է դասավորել բառերը, Երկի նա բառերը։ կհաղթի։ Ապես ինչ որ բան ազալ քաշում Այո։ ասկա բրազերսից։ Այո, հիմա երկերը այդտեղ սարքվում է, մեր ծրագրավորողները աշխատում են այս Okay։ Ուշադրություն։ 1 2 6։ Գնացինք։ Ահա, Դե ահա։ ինչ, տղան է։ Առաջի բառը որը կդնեի։ Քեզ բարձր։ Առաջի բառը, առաջի բառը։ Դիր մի բան դիր։ Ահա։ Կոլը մի օգնի։ Ման են գալիս։ Սերեին ապ։ Փոխի։ Քիչ մնաց։ Ստոպ։ Ալավ թքոց ուզում։ Ստոպ։ Չեմ կարողանում։ Ոչ շատ բան է։ Բայց երկը ծանոթ է։ Երկը ծանոթ է ձեզ։ Անեն գալիս միշտ միասին։ Երկը սերեն ծանոթ է։ ապրում։ Այս որ երկն է։ Ահա։ Չէ, երկը չեք Հələ լսել։ բառերը կարդացեք։ Ես գիտեի Անեն ես։ գալիս միշտ միասին։ Իմ մոտ սենց է, Գոլյա։ Ման էին գալիս միշտ միասին պահերին իրար սեր էին ապրում հետ, միասին դժվարության թանկագին։ Հարահեղ ես Ման էին։ Ման էին գալիս միասին, սեր էին ապրում թանկագին պահերին դժվարության իրար հետ Մեր շարադասությունը թռել աղա։ Մենք հայրենից շատ լավ ենք ամեն Կադվինը դեպքում լիանալ։ Ինչպես հասկացրեցի ես ամառային արտակուրդները շարադրություն։ Իսկ որ Ման երկն էին գալիս։ Որ երկն է, հեսա կիմանանք, որ երկն է։ Ություն է կիսում, երջանկություններ ապրում, գծվածներ ացրտերում, միշտ իրար հետ հանդիպում, ման են գալիս միասին, սեր էին ապրում թանկագին, դժվարության պահերին, իրար հետ միշտ միասին։ Մենք բռնել ենք մենակ ման էին գալիս միասինը։ Դու գիտես ինչքան ենք։ Կներեք էլի, իսկապես արդեն ինձ հետաքրքիր, որտեղից եք գտնում այս երգերը։ Սա Դու չգիտես այս երկը։ Դու ինֆորմացիա։ չգիտես այս երկը։ Սիրում եմ քեզ աշխարհումս մի հատ։ Երևանսկի։ Քո ներքին զգացողություններ քեզ պայ։ Հայկական ռեփ չեք լսում։ Լևոն, դու տեսար մենք ինչքան էինք։ Լիանան ինչ է։ Քանի բան։ Ման էին գալիս միասին, սեր էին ապրում թանկագին, արդեն հերիք չի ձեզ։ Դե հաղթեցիք, Հերիք է։ որովհետև մենք արդեն մենակ էս մի բանն ենք բռնել։ Էս է։ Հա, Հա, չէ, մենք էլ արդեն երկու հատ ունենք։ Չէ, իրականում հաղթեց Լիանան։ Կարեն ջան, դու ասա, ով հաղթեց այս փուլում։ Լիանան թե աղասը։ Դե քանի որ ես ոչ ոքի կողմից չեմ, հաղթեց Լիաննան։ Հաղթեց Լիանան։ Որովհետեւ նրա բառերը ավելի շատ էր համապատասխան։ Արքավորիր Նա Լիանան։ մենակ բառերը չի շատ, նրա ամեն ինչը շատ է։ Ես բնավորություն ունեմ հաղթելու։ Պատրաստ ենք։ Ուշադրություն, գնում ենք Տարբերակ երկուսի։ երկրորդ տարբերակը։ 1, 2, Ուշադրություն։ 3 գնացինք։ Արդեն դու իսկ գիտես այս երգը, Աղաս, գիտես։ Աղաս։ Ահա, Դու կաղաս աղաս։ Մի հանգ բռնի։ Դու կարաս աղաս, չէ, կարասն էլ է բռնում։ 2, 1, stop։ Հա, չէ, անասունություն եմ արել։ Բազմել ես լեռներին, Ունես հազար շեր, Վայ, օքեյ։ արծիվների բույն ես չեր, Հազարյու չքնաղի տեղը խառնել եմ, Դե ուրեմն իմանայր ինչը։ Ձեր ոնց է։ Դե բազմել ես լեռներին չքնաղ գետաշեն, բույն ես 1000 շեն ունես արծիվներին։ հա շատ ճիշտ է, տենց չէ երգը։ Մենք տենց չի։ Հանրապես այդպես չի։ Ալավեք ու երեք փուլակ Okay։ Դուք գիտեիք այդ երկը տենց, հա։ Հա, Լիանան ինձ տենց երգեց ոնց որ։ Դե կգնաք դասերի աղասի մոտ, ինքը կասի։ Գետաշեն, հայրենասիրական։ Սա շատ գետաշենով։ շնորհակալ ենք։ Տեսնում եք, Աղաս բանակում ազգ ծառայելը ինչքան բան կարող է տալ։ Դե կներես, որ Լիանան չի ասում։ Որովհետև Ծառայել, այս երկն են երկում։ Որովհետև բանակում է տեն։ Բանի վաշտի երկ ասա, վաշտի Լիանն էլ էլի։ Մի բան ասա, ստեղ Ես պետք է մի այդ բան բաբաշտի ասել։ կամբատը չեմ եղել։ Ամեն դեպքում։ Հաղթեց։ Հաղթեց աղասը։ Այո։ Գնացի։ Վերջապես տոնե մի հատ։ Անցնում ենք երրորդին։ Դավայ, մի վարքան, հոպ, Լիանա, չսկմեք։ արի մոտիկ։ Ահա, պատրաստ ենք։ 1, 2, 3։ Ահա, Մենակ ջրը ճխ տխ ճխ։ երևի։ Լիանան ոնց Գիտես որ այս թե երգը, վստահ է ինչ ավելի։ Խոսել ենք այս։ Առանց որը ասելու։ Ստոպ։
Հիմա տեսնենք։ Ինչ պատկեր է ձեր։ Մեր մոտ հետևյալն է։ Քո համար կյանք սաղ գործերը հանդիպումները կիսած սաղին կթողեն։ Կյանք թողեն։ Քո համար սաղ իմ գործերը հանդիպումները կթողնեմ կիսած սաղ կյանք։ Բայց Կյանքի սաղը թե երկը գոնե։ Ինչ։ Ո՞ց է նկարով Քո համար սաղ իմ գործերը սաղ հանդիպումները կիսած կթողեմ քո համար։ Իսկ դե քիթես չես հավաքել։ Դե չի հասցրել։ Չեմ հասցրել։ Չեք հասցրել ուղղակի։ Չի հասցրել, բայց Ոնց է հա։ Դեպքում Քո համար սաղին գործեր սխանդիպուներ Հա, լավ։ Իսակ կթողեն կյանք քո համար Սաղազարներ հավայսերուսներ Շանտավ երկաբար։ Կա մարդում համար կիսատ կթողես սաղ։ Ա, կա։ Եվ Այդ ձեր հաղորդման անունը իմանալական կյանքը։ ընթացքում փոխվում է ֆորմատը։ ինտերվյու ենք հիմա անցկացնում Լիանայի։ Okay։ Մենք ունենք 4 համընկնող բառ։ Մենք երկու։ Դե երևի ձեզ Ինչ ված ստացվեց Լևոն ջան, Աղաս ջան, ձեր ներքին ձայնը ասում է, չէ՞ ով է հաղթել։ Լիաննա։ Կարեն ջան, ասա։ դե ես լինելով մեծ աղմուկի ներքին ձայնը ասում եմ որ հաղթեց Լիանն։ Բրավո Լեանա ջան։ Տարբերակ 4-ին հասան։ Այո, այո։ Անցնենք, ուշադիր, հենց Ձևակյան 1 2 3 այս մեկը շատ հեժա։ Համաձայնես 10 վայրկյան ավել պահեմ այս մեկը 30 վայրկյան թող լինի։ Փորձի։ Աղա ստեք նայի։ Դարձավ։ Ոչ մի բան չի փոխել աղաս։ Սկիզբը չեմ ջոդում որ բառը շատ սխալ է։ Նա ուզում էր։ Պստիկ papa երկն է, բայց չեմ ջոդում։ Պապան գնաց բանակիրը տարամի սուրգան։ Հա, բայց դրա մի օգնի դու Կարում են Ախր այլ է ժամանակ։ Ես դες 10 վայրկյան ավել բոնուս կտամ, եթե հիմա մտածեք ու սկսենք։ Ես հասկացա, նա ուզում էր, երազում էր։ Մի մի փակ։ վարկյան, ահա։ Գնացինք եւս 10 վայրկյան։ Չէ, իմ կողումը։ Ահա։ 3 2 1 Stop։ Այստեղ ուղղակի տեխնիկական Լիանա գնաց մտավ Instagram-ում։ Չէ։ Արա, Նա ես ուզում էր, երազում էր, որ մի օր դառնա հայրիկ, բայց իր կյանքի Մենք անգամ կարող ենք երկել, Երգի ջան, ես եմ գրել երգը, չգիտեմ։ Ու Stop, Նա ակաս։ ուզում էր, երազում էր, որ դառնա հայրիկ։ Եթե հիմա ասածները ճիշտ եղավ, դու հաղթել ես։ Հա, նա ուզում էր, երազում էր։ Nauzumer երասումեր որ մի օր կանի մի խենպաչի ու իր կամքից անկախ դարձավ Հայրիկ ուրիշ է, Այս գիտեք ձևը որն է, այս պիտավ տեղավորեք։ Խաղի։ Դեք պայման ես տեղավորել է պետք, ոչ թե ես նստել խնդալ, Քանի որ մեր հյուրերը Հաղորդման հաղորդման սխալ Բա տեղավորել։ երբ ես ում նստել 48-րդ րոպեին հասկացան խաղի կանոնները։ Հուսամ մյուս տարբերակը արդեն հասկացել եք լոգ։ Այսինքն պետքա ճիշտ դասավորեք։ Այս ուղակի հա, Լիաննան հասկացել է, Ես դեռ հասկացա պայմանները։ Հիմա մենք կհամոզվենք հասկացել եք արդյոք դուք թե Ես չէ գիտեմ, Եգիպտի նայենք էստեղ։ հաջորդ տարբերակում։ Գնացինք։ Ուշադրություն գնում ենք 5-րդը։ Սա ինչ թխվածքի բաղադրատոց, սա ինչ եք վերել։ Մանկական զարգացման կենտրոն։ Մի բան արա, կարող է ինչ-որ մի քանի բան Գոյս սկիզբը գտի, սկիզբը։ կորմա հորիզոնում։ Դե Փորձի, մի բան Ես բեր դիմացը։ Ես ուղղակի սուրբ մատիկները այստեղ Աղասը գիտի ես երկան անգիր անում է, աղասը նայ, գիտի։ Ես իմ սուրբ մատիկները, չէ, այ աղասի երկացանքն է, այստեղ, Պրոստ էլ ստոպ չտակ։ այստեղ սազում է, դες մեզ պատի հետ սազում։ Ժամանակը չլրաց, հա։ Աղոց։ Թաղոց։ Հաղթողները Աղասը ուղղակի նայում էր։ Հա ես պրոստը աղաչում եմ Դերը քթում։ մի հիմա ռեպա ոչ թե պոդիում զոնում, կոլումա հորիզոնում, տեսքս մալալետքի զբաղեցնելով տեղերը, սրտեր չի խոցում դեղնուցը Վերջում ուղղակի դեղնուցը։ Ինչ ու պատրաստ չեմ էլ են այս փորձում։ զոնում։ Գիտեք Լիաննայի մոտ ինչ է։ Դավայ։ Զբաղեցնելով տեղերը սրտը չի խոցում, ոչ թե պոզիում ու էլ չեմ փորձում զոնում Բայց ստացվում տեքստերը է, մալալետքի իմ ռեփնա կորումա Ու էլի հորիզոնում վերջում դեղնուց։ Այո, Վերջում։ դեղնուցը։ հա։ Այսինքն լյուբոյ բանի դեղնուցը վերջում է։ Հիմա տեսնենք։ Կորումա հորիզոնում Զբաղեցնելով տեղերը զոնում իմ ռեպա
ոչ թե պոդիում ու չեմ է փորձում տեսքս մալալետ կեքի սրտեր չի խոցում Իսկ այս փուլում հաղթեց ով կասի շուտով Կարենը։ Զոնի դեղնուցը։ Զոնի դերնից։ Դե տեստեքսը փակեք, հա, մորը դուրս եկավ Հա, արդեն։ ինչ լավ է ծաղում նկատել է։ Մի քիչ բարձր տոներ վրա խնդանկար իրար եկա։ Կար ասով հաղթեց ասնեն գանջր խաղին։ Այս փուլում նորից հաղթեց Լիաննան։ Բրավո Լիաննա։ Լյանչոն, դերնից Լյանչոն։ Մնացեք մեզ հետ եւ կարճ դադարից հետո մենք կհանդիպենք մեծ աղմուկի տաղավարում։ Գնացինք։ Չեկես։ Մենք վերադարձանք։ Այո։ Մենք վերադարձանք մեծ աղմուկի տաղավար, հիմա ներկայացնեմ իմ ամենասիրած փուլը։ Դե ինչ ներկայացնեմ խաղի կանոնները։ Էկրանին դուք տեսնում եք գնդակ, որը կառավարվում է ձայնի միջոցով։ Որքան բարձր է ձեր ձայնը, այդքան վերև է բարձրանում գնդակը։ Որքան ցածր է ձեր ձայնը, գնդակը իջնում է ներքև։ Բարձր։ Այո։ Ուզում ջոգեն բացատրելուց խիա մի հատ մենակ Լյանն։ Ես Դժվար հասկանում դրա համար, թե Դեզնից հույս չկա որ դու կհաղթես։ Աղաս դու 3 արդեն պարտվել ես, տեսեք։ Ու հետո ես քեզ առանձին բացատրում եմ սա խաղի կանոնները, հետո քեզ առանձին ես մի հատ մի ես խաղով ես չեմ կարա այդ 3-ի տեղը դուրս գամ օրինակ։ չէ։ Կանց բարոյական հաղթանակ տանես։ Բարոյական հա, այդ օքեյ։ Բարոյական հաղթան։ Դե ինչ, հիմա ես տամ ես Կարևոր կախարդական գործիքը, որի Կախարդական միջոցով դուք երգելու եք։ Այո։ Բայց մենք պիտի հասկանանք նախ առաջինը ով է սկսում Ես։ խաղը։ Չէ, եկեք Աղա, ես ավանդական ես, չէ։ Բայց արի չինգաչուն գալու։ Արջինգաչուն, ես տեմ։ Okay, Ավանդական ավելի օրիգինալ չի կարող։ Մի հատից վերջնական չկա, օ։ Չէ, ես դաբլ չինգաչուն գե, ես այսպես։ Դավայ։ Մի հատից թե 3։ Մեկից այդքան ժամանակ չունենք, Հա, բայց մեկից։ տենց էլի շիկ։ Հա, Ես մի հատ գախնիկ ասեմ, ինչ ես անելու։ ես քար։ Դու Քարես կանես անելու։ մկրատ։ Գնացինք։ 3-4։ Քարես Հա, անելու, քար եմ մկրատ եմ անելու։ Դավայ, 3-4։ Լուրջ եմ ասում։ Աշկերից նայ։ Հենց իմա։ Աշկերից նայ շիկե շիկո։ Գնացինք։ 3, 4, գնաց։ Ես ազնիվ եմ։ Խափ Դու հեբաները։ հաղթեցիր։ Իսկ սկսում է նշանակում է Լիաննան։ Արի, գնա դու։ Խնդրեմ։ Հիմա մի հատ փորձարկիր ձայնդ եւ գնդակը։ Հա, Ահա, բարձր։ ավելի բարձր։ Ավելի Ավելի բարձր։ բարձր։ Քուրս ձախ կկանգնես մի քիչ չի երևում։ Էլի չի երևում։ Քուրը մի քիչ մեծ է, խնդրում դա է։ Դե սկսենք, հա, երևի։ Սկսենք։ Հասկացել ես։ Այո։ Բալանս։ Դու պատրաստվել ես տեսնի Այո։ ես լսել։ Դե ուրեմն գնացինք, հուսանք երգը կիմանաս։ Սկսի։ Բյուլեմ, փեչում է։ Համ յուլեմ լայ, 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 լայ։ Okay։ Մոտեր։ Մի հատ էլ։ Բյուլեմ, փեչում է։ Համ լայ, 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 լայ։ Մի ծեղրտա բարձ ձենը բարդ։ Ղանջıq կնկապես ինչ ես գոռում։ Լիանա։ Բյուլեմ, փեչում է։ Համ յուլեմ, համ Բարձր։ Չեմ կարա բարձր ավելի, զզվցրեցիք։ Դե հիմա տես ոնց Դե են տես անում ինչա վարպետները։ Արի։ Գնաս տեղի, Տեսություն։ ֆլորա։ Երկիրը ֆլորա։ Իմը կոնիկ Նայ հեսա ֆլորա։ կհասկանաս, նայ։ Հա դե բնականաբար։ Նորություն չի։ Շուտ երկի տուն եմ գնում, երեխեն գազինա։ Շատ իր որ։ Դավայ աղաս։ Բյուլեմ։ Հիմա պրոստո հորանջ է։ Խաչիկ, վաչիկ։ Պետք է պրոստո։ Մի հատ էլ փորձի աղաս։ Այդ խաչիկի ան դենց ասա։ Բյուլեմ, սեչունե, համ գյուլեմ, հա,
Շունչ եք պիտի Մի հատ շահես։ փորձեմ եմ նստեմ, վեր ընկնեմ տեղս։ Գնացինք։ Ես փոխել եմ։ Ավելի Աղաս ինչ եղավ, այն ժամանակ անցնում է իրոք։ Այն ժամանակ մի թափից Մի րոպե հանգստացի Լիաննա։ Ձենս է խզվում ամ։ Ես Այս խաղը ավարտվում է այն ժամանակ, երբ որ ձեզնից մեկը կհաղթի։ դուք լուրջ եք ասում։ Այո, այնպես որ։ Եթե ուզում եք խաղը ավարտվի, պետք է հաղթեք։ Մենք միչև լուսադեն։ Մենք արին չունի բան անենք ես։ Որտե՞ղ է սωστա։ Գնացինք։ Ուշադրություն։ Երկը չի։ Գանգրատը Ինչ անեմ։ Ձենը Դավիթ դուշի ճիշտ։ Ներողություն չեմ կորում, լավ, որտե՞ղ Վերջի անգամ փոխենք։ Մարիարա։ Այդ նոտան պայ, նոտան պայ։ Թող ես հաղթեմ։ Դու Հաղթի, Այսքան հաղթել ես։ գնացինք աղաս։ Это принципиալ չի համար։ Հաջողություն։ Գնացինք։ Ոյ, յորո։ Հիմա աղասը, աղաս։ Աղասը ճիշտ ուղու վրա է։ Հիանալի կատարում։ Տարվա Այո։ գոռացող 2021։ Արդեն նաև երկիչ։ Այո, տարվա Տարվա երկիչ։ Դու ապացուցեցիր ուղղակի, չչմ է։ որ տաղանդավոր մարդը տաղանդավոր է Աղմկեց։ ամեն ինչում։ Երեխեք ահավոր է գլուխը։ Լավ, դե էս մի անգամն էլ թող։ Մնացած բոլոր աղասը փուլերում հաղթել է Լիաննան։ Իմ համար որ դու սա կատարեցիր, հաղթողը դու ես։ Իհարկե, հաղթես։ Էս մի փուլի։ Չէ, ընդհանրապես։ Դեմոն դու լավ տղա ես։ Պաժիզնի հաղթողը։ Ես քեզ ասում եմ։ Գործողությամբ ենք հաղթել, ոչ։ Հասկացա։ Այստեղ ավելի խելքի խաղեր էին։ Իստեղ տաղանդի։ Տաղանդի։ Այո։ Տեսա։ Ավելի լավ է Հիմա Անդրեկ, որն է լավ։ Ասա, մի բան ասա, մի բան ասա։ Լավ, ամեն դեպքում։ Կարենը որոշի ով Կարեն ջան, հաղթեց ասա։ այս խաղում։ Կարեն Եվ միշտ ընդհանրապես։ չի, ես բոյով եմ։ Այն միշտ իշի դու բոյով չես։ Չնայած սպառնալիքներին, ես պետք է ասեմ, թե ով հաղթեց։ Այս փուլում ով հաղթեց։ Այս փուլում բարոյական հաղթանակ տարավ աղասը, բայց նաև հաղթեց։ Բայց առհասարակ Բարոյական մեր խաղում աղասը պարտվեց եւ հաղթեց Լիաննան։ 3-1 հաշվով։ Այո, Լիաննա։ Լիաննա։ Ես ելի հանդիսատես բարոյական ավարտին մոտեցավ։ Դե ջերմում էր բարոյական մեծ աղմուկ հաղորդումը եւ մեր բարոյական հյուրերը։ Այո։ Կհանդիպենք Հանդիպենք։ երբ
Շուտով։ Հեսա կոֆե Մյուս խմենք շաբաթ հանդիպենք։ Ուզենք, մյուս Կիրակի։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք մյուս շաբաթ կրկին մեծ աղմուկի եթերում եւ մենք ունենք ցած մի հատ ֆլեշմոբ, բոլորս գոռում ենք մեծ աղմուկ հիմա։ Գնացինք։ Մեծ աղմուկ! Այս ֆլեշմոբը առաջինը դուք եք։ Գնացինք, կհանդիպենք։ Կարայժը մայր, լավ,